Ողջույն բոլորին, շնորհակալ եմ ելույթի հնարավորության համար։ Հայաստանն ու Արցախը երբեք չեն եղել այնքան վտանգված, որքան այսօր են։ Երբեք չեն եղել անվտանգային հագնացող այնպիսի սպառնալիքներ, ինչպիսիք այսօր են։ Հայաստանի ու Արցախի առջև ծառացած անվտանգային խնդիրները իրենց ծանր հետևանքներն են թողնում մեր տնտեսության, արտաքին հարաբերությունների, կրթության և մի շարք այլ ոլորտների վրա։ Որպես երիտասարդ կարող եմ ասել, որ այսօր երիտասարդների մի մասը պարզապես չի տեսնում իր ապագան սեփական երկրում։ Դրա վառ ապացույցը այս տարվա բուհերու մարկա թափուր տեղերն են։ 16,000 թափուր տեղ կա բուհերում։ Նրանցից մի մասը չի ընդունվել համալսարան, պարզապես սոցիալական ծանր պայմաններից ելնելով, մի մասը հիասթափությունից ելնելով, մի մասն էլ պարզապես չի պատկերացնում ինչպես կարող է շարունակել իր հետոն մեր երկրում, և դա առաջ է եկել անվտանգային խնդիրներից ելնելով։ Երիտասարդների և ոչ միայն երիտասարդի մոտ կամաց վերանում է ապայի հետ պլաններ կազմելը, քանի որ մարդը չգիտի իր տունը, իր հողը, հաջորդ րոպեին կպատկանի իրեն, թե որպես ընծա կտրվի թշնամուն, ինչպես Արցախի 75%-ը, Շուռնուխը, Բերձորը, Աղավնոն ու Սոսը։ Նախկինում մարդիկ կարող էին գնալ Հայաստանից, սակայն որոշ ժամանակ անց վերադառնալ իրենց երեխաներին սեփական երկրում դաստիարակելու համար, սակայն այսօր պատկերը հակառակն է։ Մարդիկ անհանգստանում են իրենց երեխայի անվտանգ լինելու համար և նախընտրում են իրենց երեխային դաստիարակել օտար երկրում, քան սեփական հայրենիքում։ Անվտանգային խնդիրների հիմնը դրվել է դեռևս 2018 թվականին և, այսպես ասած, նիկվել խաղաղության օրակարգ հասկացությամբ։ Բազմաթիվ հարթակներից բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ, ընդդիմադիրներ, անհատներ և այլոք խոսել են այս օրակարգի կեղծ լինելուց, ինչի վառ ապացույցը կապիտուլյացիայից հետո դեռևս հանձնվող տարածքները, հրադադարի ռեմի խախտումներն ու, որ ամենացավալին է, նոր զոհերն են։ Անվտանգային ահագնացող սպառնալիքները կանխելու համար մեզ պարզապես անհրաժեշտ է այնպիսի բանակցող, ում խոսքը կունենա արժեք ու կշիռ, ում կհարգեն որպես բանակցող, ով բանակցային սեղանին կնստի պարզ ճակատով ու հպարտորեն։ Խոսքս ներողություն և վերջում ցանկանում եմ ավելացնել, որ մենք միշտ Արցախի ու Արցախցու կողքին ենք, Արցախը հայկական է, և ի հավաստում այս ամենի կարելի է երիտասարդական, աշակերտական ճամբարներ անցկացնել Արցախում, ինչու՞ չէ նաև կարելի է պետական և մասնավոր կազմակերպությունները իրենց կոլեկտիվներին առնվն տարին մեկ անգամ տանեն էքսկուրսիա դեպի Արցախ։ Եվ վերջում խոսքս ավարտեմ Պիեր Բուասի խոսքերով, կա հանցագործություն, որը չի ներվում, դա հայրենիքը դավաճանելն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։